Հայաստանի ապահով և անվտանգ ապագան Եվրոպական Միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող ես աշխատանքային օրերին և ժամերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող ես մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Դիմիր մոտակա գյուղապետարան, քաղաքապետարան կամ Հայաստանի Հանրապետության հյուպատոսարան և ասա «ստորագրում եմ»։ Բաքսի ուրեմն Իդիալ, փոխարինեք 0520 բաքսի Eco4S կեր ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System.am։ Այս գրառումը անցած անգամ էլ նման գրառման պաստառ կար, որ մագից պահանջում ենք մինչև COP29-ը Բաքվից վերադարձնել մեր անհետ կորած տղաներին և մեր գերիներին։ Բայց մինչև հարցերին պատասխանելը ես ուզում եմ ասել, որ այսօր լրացավ 1 տարին Արցախի Հանրապետությունում տեղի ունեցած պայթյունից, ցավոք որևէ մեկը դեռ պատասխան չի տվել, այստեղ կան ծնողներ, կանգնած են, որոնց զավակները այդ պայթյունից հետո անհետ կորած են համարվում, նրանցից մի մասը պնդում է, որ իրենց տղաները դեպի Աղդամի հոսպիտալ են տարվել, վիրավորներ են եղել, ցավում եմ, այդ օրը ունեցանք մենք հարյուրավոր վիրավորներ, հարյուրավոր զոհեր, ցավակցում եմ բոլորի ընտանիքներին, համահայկական ճակատ շարժման անունից, հայկանդուխտ ավանդապաշտ կուսակցության անունից, ցավակցում եմ այդ ընտանիքներին, և այսօր այստեղ եմ, տեսնում եք, առանց նամակ, նամակ չեմ բերել, մենք համահայկական ճակատ շարժման հետ արդեն ամիս ու կես է ամենատարբեր կառույցներին նամակներ ենք հանձնում, այդ թվում և ՄԱԿ-ի գրասենյակին ենք նամակ հանձնել, այսօր եկել եմ կոնկրետ պահանջով, բոլորդ գիտեք, որ այս օրերին ՄԱԿ անդամ երկրները, այդ թվում և Բաքվի պաշտոնյաները, Հայաստանի պաշտոնյաները, Ռուսաստանի, Ամերիկայի, Մինսկի խումբը համանախագահող երկրների պաշտոնյաները գտնվում են ՄԱԿ-ում, և ցավոք արդեն 4-րդ օրն է, որևէ խոսք չի եղել անհետ կորածների, գերիների վերադարձի հետ կապված, ոչ Բաքվից, ոչ մեր երկրից և ոչ էլ ՄԱԿ-ից։ Կավլիցի ես ասել եմ ու պնդում եմ, որ մեր երկիրը ձեռքերը լվացել է այս խնդրից։ Եվ ոչ միայն լվացել է, նույնիսկ այսօր մեր երկրի ղեկավարի կողմից ամենավատ ձևով պախարակվում են Բաքվում գտնվող մեր ռազմագերիները, մենք տեսանք, թե ինչ ասվեց Ռուբեն Վարդանյանի մասին, Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող թերթում անգամ գրվեց, չի բացառվում, որ նա Ադրբեջանի գործակալ է, ես չեմ խոսում մեր իշխանության մասին, ես այսօր խոսում եմ միջազգային կառույցների անգործության մասին, ՄԱԿ-ը եղել են դեպքեր, որ տարբեր հակամարտություններից հետո այս հումանիտար խնդրին կարողացել է լուծում տալ, ես եկել եմ այսօր այստեղ ՄԱԿ-ից պահանջել, որ մի կողմ դնեն իրենց քաղաքական, էներգետիկ, տնտեսական շահերը և առաջնորդվեն հումանիտար խնդրով։ ՄԱԿ-ը կարող է այսօր, հենց այս պահին, մի ժամ հետո բանաձև ընդունի պատժամիջոց կիրառի Ադրբեջանի նկատմամբ։ Մենք այս կառույցներից պահանջելիք ունեն, այս կառույցները վաղը, այս իշխանությունը վաղը Հայաստանում չի լինելու, բայց ՄԱԿ գրասենյակը տարիներ շարունակ կա ու լինելու է, պարտավոր է այս հարցին լուծում տալ։ Բայց ի՞նչ է կարծում, ինչու չի զբաղվում, ի՞նչն է պատճառը, որ նաև այդ գրասենյակները, միջազգային կառույցները հաստիվ կրավորական կեսվածք են ընդունել, և նաև դուք խոսեցիք, որ իշխանությունները ձեռքերը լվացել են, որքանով էր, հա, ձեզ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, երբ որ նախորդ տարի այս օրերին տեղ ունեցանը, որ պետական ժպիտով նկարը Նիկոլ Փաշինյանը գրկել էր Էրդողանի նվիրած գիրքը և ժպտում էր։ Եթե նկարը չերևար, կմտածեիր կտակարանն է այդպես պինդ գրկել ցավոք, ես կարծում եմ դա էլ իր խորհուրդն ունի, ինչու են այդպես ժպտում, ինչու են այդպես ժպտում, չգիտեմ, իրեն հարցրեք, ով է իրեն բերել, ինչու են այստեղ, իրեն հարցրեք, գուցե այդ խորհուրդը հասկանանք, ինքը հարցնում է, չէ, հարցրեք սրան, ով է իրեն բերել, առիթ կունենաք, դուք հանդիպումներ ունենում եք, հարցրեք, ով է իրեն բերել, ինչու են այստեղ։ Ես քիչ առաջ ասացի, կան աշխարհում կան քաղաքական, էներգետիկ, տնտեսական շահեր, այսօր իմ պահանջը ՄԱԿ-ի գրասենյակից հենց դա է լինելու, մի կողմ դնեն քաղաքական շահը, մի կողմ դնեն էներգետիկ շահը և առաջնորդվեն հումանիտար խնդրով։
Տեսեք, ես Մակի գրասենյակի առաջ համահայկական ճակատշարժման անունից եկել եմ մոտ 1 ամիս առաջ։ 1 ամիս 4 օր առաջ։ Այո, իմ այցից հետո ես հետևողական 3 օր անընդմեջ եկել եմ Մակի գրասենյակ։ Նաև այդ պատասխաններն եմ այսօր փորձելու պահանջել Մակի հանձնակատարից։ Նա զանգահարել էր Բաքվի իր գործընկերոջը, ասել էր, որ մենք ունենք այդտեղ անհետ կորածներ։ Դիմել է ՄԱԿ-ի ասամբլեայի մարդու իրավունքների հանձնակատարին, այն հանձնակատարին, որը այսօր պարտավոր է Բաքվի նկատմամբ պատժամիջոց կիրառել որպես իրավունքների խախտող երկիր, Ժնևի կոնվենցիան խախտող երկիր։ Ինձ ասել են պատասխանը կտանք։ Դիմել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին։ Այսօր այդ պատասխաններն եմ փորձելու ստանալ։ Իմ տեղեկություններով ՄԱԿ-ի հանձնակատարը 2 շաբթի օրն է Միացյալ Նահանգներից վերադարձել Հայաստան։ Ես այսօր նաև այդ պատասխանների, այդ պահանջների պատասխաններն եմ ուզում ստանալ։ Ինչ պայմանավորվում, որ հասարակությունը եւս իներտ է, եթե օրինակ լիներ սոցիալական խնդիր, ինչ որ ձեւ կարելի է ընկալել, քաղաքական զարգացում լիներ, հաշվի առնելով մարդկանց քաղաքականը, պատկանելությունները քուսակցական, ելի կարող ենք ինչ որ ձեւ արտարացնել, որ չեն համախմբվում այդ հարցի շուրջ, բայց նաև այս հարցը, որը շատ խնդրառույց է բոլորի համար եւ ըստ էության առնչվում է բոլորին ու կապչունի որա, ոչ բոլորի ընտանիքի անդամներն են այդ իրավիճակում, ինչով եք պայմանավորվում, որ հասարակությունը եւս անտարբեր է այդ թվում եւ գերիների հարցի վերաբերյալ, այդ թվում եւ իրենք հարազատները, որտեղ չեն խոսում, չեն բարձրացնում։ Ես չեմ կարծում, որ հարազատները անտարբեր են, որովհետեւ այս ընթացքում մեր ամենատարբեր հանդիպումներում ես մի շարք բացահայտումներ եմ արել։ Հարազատներին ամենավերջին ձևով վախեցնում են, ասում են, որ եթե դուք բարձրաձայնեք, մենք ընդհանրապես ձեր երեխաների աճը կփակենք, չենք զբաղվի այդ հարցով։ Թեպետ չեն զբաղվում։ Տարբեր կառույցներ, որտեղ լինում են հարազատները։ Որտեղ լինում են հարազատները, հարցրեք, եթե իրենք կասեն, ամենատարբեր կառույցներ։ Հարազատները լինում են օրինակ քնչականում, դատախազությունում չեն եղել, լինում են ԱԱԾ-ում, լինում են Կարմիր Խաչում։ Նույնիսկ օրինակ ինձ ասացին, որ Կարմիր Խաչից ասել են, իշխանությունը չի թողնում մենք նորմալ աշխատենք։ Ինչի մասն է խոսքը։ Այս մարդկանց ասում են, ձեր երեխաների հետ լավ բան չի լինի, եթե դուք բարձրաձայն եք։ Իսկ մենք պիտի հասկանանք յուրաքանչյուրս, այդ թվում եւ վստահ եմ դուք, որ սա շատ զգայուն թեմա է ծնողի համար։ Մենք ինչքան էլ ասենք, իրենք չեն խոսում, իրենք չեն, բայց այնքան զգայուն, իրենք երբ որ առանձին մնում են քեզ հետ, այնքան բան են խոսում, հավատացեք, շատ բան են խոսում։